Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր շատ հետաքրքիր թեմա եմ պատրաստել, շատ հետաքրքիր, ես կարծում եմ նույնիսկ այն մարդիկ, ովքեր հավատքի մեջ չեն, Աստծուն չեն հավատում, իրանց համար էլ հետաքրքիր կլինի մի քանի փաստեր բացահայտել, այնպես որ այսօրվա թեման շատ հետաքրքիր կլինի բոլորի համար։ Ուրեմն նախ ողջունում եմ բոլորիդ, ովքեր որ հիմա այսօր ժամին դեռ քնած չեն, արթուն են եւ միանում են ինձ։ Ուրեմն մի քանի երևի մի 20 օր առաջ զրուցում էինք եւ իմ ընկերուհին, որ Լաս Վեգասից է, ինձ ասում է Քրիստի քլե մի հատ հասցե տուր։ Ասում հասցես ինչ ես անում։ Չէ, հասցե տուր, շատ կարեւոր անակնկալ ունեմ քո համար։ Ու ես տալիս եմ, ասում եմ, բայց ինչ ես անելու, ասում է ծնունդիդ նվեր ունեմ, ասում բայց իմ ծնունդը հունիսին է, այս խոսակցությունը ապրիլին է տեղ ունենում, ասում դե ես չեմ համբերում, ես ուզում եմ նվերը միջև էտի անեմ։ Շատ հետաքրքիր նվեր ունեմ քո համար ու ես 20 օր անհամբեր սպասում եմ, թե տեսնես այդ ինչ անակնկալ նվեր պիտի լինի ինձ, որ ինքը տենց անհամբեր է եւ ուզում անպայման ինձ հետ կիսի։ Եվ ահա մի քանի օր առաջ, երևի 3-4 օր առաջ եկավ այդ նվերը, ինչ-որ գլանակ։ Եվ ես բացում եմ ու մեջը տեսնում եմ սա, իմիջիայլոց ես ռամկի մեջ դրեցի, շատ գեղեցիկ նվեր է, ուզում եմ ձեզ ցույց տամ։ Ինչպես տեսնում եք, սա մատնահետքի է նմանվում, չգիտեմ լույսը երևի թույլ կտա տեսնեք, թե չէ, մատնահետք է իրանից ներկայացնում, եւ սա կոչվում է Աստծո մատնահետքը։ Ուշադիր եթե նայեք, այստեղ աստվածաշնչյան գրքերից մի տող է, միջև վերջ, սկսվում է ծննդոցով, վերջանում է հայտնությամբ։ Եվ ամեն գրքի մեջ ամենատարածված, ամենահայտնի խոսքերից, ուրեմն հավաքված է այս մատնահետքը, որ կոչվում է Աստծո մատնահետք։ Շատ հետաքրքիր է, ուղղակի որ դնես ու ժամերով ուսումնասիրես այդ խոսքերը ու ինչքան իրանք իմաստ ունեն իր մեջ, եւ ամեն մի խոսքը մյուսի հետ ուրեմն զուգակցված է եւ հասկանալի ձևով մեկնաբանում է շատ հետաքրքիր բաներ, ուրեմն որ մեզ համար բացում է Աստված, այսպես ասեմ։ Եվ իրոք որ Աստվածաշնչի մեջ կա Աստծո մատնահետքը։ Եվ ես ճիշտ ասած այդ հարցով մտածում ասում եմ արդյոք ամեն տեղ կա Աստծո մատնահետքը։ Էլ որն են այն եզակի երևույթից մեկը, որ իրոք տեսնում ես, որ Աստծո մատը ստեղ պետքա որ խառը լինի։ Եվ հետաքրքիր է, որ հենց այդ նույն ժամանակաշրջանում, երբ որ ես մտորում եմ սրանց մասին, աչքովս ընկավ մի ուրեմն հետաքրքիր աթեիստի ուրեմն վիդեո, որտեղ ինքը պնդում էր մի քանի բան, որ կրթություն ստացած մարդիկ Աստծուն չեն հավատում եւ իդեպ շատերը, որոնք կրթություն են ստանում, բարձրագույն կրթություն են, սկսում են արդեն թերահավատորեն մոտենալ հավատքին, չհավատալ եւ այլն, իրանց մեջ վերստում են այդ կերպարը, որտեղ մեզ ինչ է սովորացնում աշխարհը, որտեղ կրթություն ունես, հիմար բաների պետք է չհավատաս, չէ, Աստծուն նման բաներ չպետք է հավատաս, ու բոլորս էլ ոնց որ այդ տեսակետն ունենք, որ մարդ ինչքան կրթվում է, այնքան ավելի հեռանում է Աստծուց։ Ես ուզեցա տեսնեմ, արդյոք այն ինչ որ այդ ուրեմն մարդը ասում է իր վիդեոյի մեջ, արդյոք համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Եվ սկսեցի ուսումնասիրել, այդ մարդը ասում է, որ ինչքան մարդիկ կրթություն են ստանում, այնքան դառնում են աթեիստ կամ ագոնիստ, այսինքն հավատում են ինչ-որ մի էակի, բայց ոչ որ Աստծո, էլ ինչ-որ մի արարչի են հավատում, ինչ-որ մի ուժի, ինչ-որ մի էներգիայի եւ այլն, սա կոչվում է ագոնիստներ։ Եվ ուրեմն աթեիստ կամ ագոնիստ ուրեմն որ նրանք ինչքան կրթվում են այդպեսին են դառնում։ Ես սկսեցի ուսումնասիրել եւ պատկերացեք շատ հետաքրքիր բացահայտումներ արեցի ինձ համար եւ կուզենամ ձեզ հետ կիսվել։ Նախ առաջին աշխարհի հասարակության, աշխարհի ժողովուրդների 84%-ը հավատում է Աստծուն, 84%-ը, ընդամենը 16%-ն են, որ չեն հավատում Աստծուն, իրանց համարում են աթեիստ կամ ագոնիստ, այսինքն որ ուժի են հավատում, բայց ոչ Աստված կերպարին։ Մնացած բոլոր 84%-ը ինչ որ Աստծու է հավատում։ Հիմա դա կլինի Ալլահ, դա կլինի Աստված, մենք որ ինչպես մենք ասում Հայր Աստված, Արարիչ, Եհովա եւ այլն եւ այլն։ Իսկ 84%-ը ամեն դեպքում ամբողջ մեր հասարակության 7 միլիարդից հավատում է Աստծուն։ Հետաքրքիր է, որ ամենաշատ հավատացյալները թվականակով դրանք քրիստոնյաներն են 2 միլիարդ 100 միլիոն։ Երկրորդ տեղում մուսուլմաններն են 1 միլիարդ 300 միլիոն։ Ու հետաքրքիր է, որ այդ ուսումնասիրության մեջ երրորդը որպես կրոն դրված էին աթեիստները, աթեիստ ագոնիստներ 1 միլիարդ ուրեմն 100 միլիոն։ Այսինքն
Նույնիսկ Աստծուն չհավատալը հավատում է, որ Աստված չկա, այսինքն դա էլ է համարվում կրոն։ Անկրոնությունն էլ է կրոն համարվում։ Եվ այդ ուրեմն ուսումնասիրության մեջ այն դրված էր որպես կրոն։ Երրորդ տեղում է 1 միլիարդ 100 միլիոնով։ Հետո գալիս են ուրեմն հինդուները 900 միլիոնով, հետո գալիս են բուդդիստները, այնտեղ չինական traditional ուրեմն հավատքը, հետո գալիս են բուդդիստները 376 միլիոնով։ Տոկոսային հարաբերությամբ աշխարհի 32%-ը քրիստոնյա է, 24%-ը մուսուլման, 16%-ը աթեիստ, 14%-ը հինդու, 7%-ը բուդդիստ եւ մնացած բոլոր կրոններն էլ 7%։ Իդեպ կզարմանաք, որ ասեմ 4300 հատ կրոն կա այսօր աշխարհում, 4300 հատ։ Եվ դրա մեծամասնությունը ընդամենը 5-ը արդեն վերցնում են այդ ամբողջ, այսպես ասած, հավատքի 93%-ը, մնացած հազարավոր կրոնները միասին վերցրած ընդամենը 7% են կազմում։ Ու ինձ համար շատ ուրախալի էր, որ քրիստոնյաները ուրեմն 2 միլիարդ 100 հազար են եւ 32%-ը ամբողջ հանրապետության։ Հիմա եթե ենթադրենք, որ մարդիկ ինքան ինչպես կարող է 2 միլիարդ 100 հազար մարդը չհասկանա ոչ մի բան, ու աթեիստները իրանք տենց խելացի են ու հասկանան։ Այս մարդը ասում էր, գիտեք ասում էր, գիտնականների, հա, ասենք աթեիստներն են քիչ, լավ, ենթադրենք հասկանանք, որ եթե Աստված ընդունող մարդիկ 84% են, մենք ընդամենը 1.6% ենք, բայց դե գիտեք ասում է, գիտնականների, ուրեմն 41% ասում է, չի հավատում Աստծուն։ Նայեք, ինչպիսի թվերի մանիպուլյացիա, 41%-ը չի հավատում Աստծուն, աթեիստ ու ագոնիստ է, բա մնացած 59%-ը, ինչի չենք խոսում 59-ի մասին, ու պարզվում է, որ 51%-ը գիտնականների հավատում է Աստծուն, 51%-ը, մնացած 8%-ը չգիտի կամ էլ հրաժարվել է պատասխանի, ըստ ուսումնասիրության արդյունքների։ Այսինքն դե 41%-ը իրան համարում է աթեիստ կամ ագոնիստ, բայց 51%-ն էլ Աստծուն հավատում է։ Ուրեմն տեսեք աթեիստների մանիպուլյացիան։ Լավ, ենթադրենք իրոք հարաբերակցությունը, եթե նայենք ընդհանուր հասարակության 84-16 հարաբերությունը գիտնականների մոտ ավելի մեծ է, 51-41 հարաբերակցությունը, բայց եկեք ավելի ուշադիր ուրիշ բան էլ նայենք։ Ինքը ճշտում, ինքը իր այդ վիդեոյի մեջ այդ գիտնական ասում է, բանը, ինչքան որ ասում է դու եթե կրթություն ես ստանում, դու սկսում ես ու այտենց հիմար բաների չհավատալ։ Ես համոզվեցի, որ դա էլ է սուտ պնդում։ Ուրեմն իմ արած ուսումնասիրությունների արդյունքում պարզվեց, որ ուրեմն կրթված մարդկանց, կրթություն ստացած մարդկանց 79%-ը հավատում Աստծուն։ Կրթություն ստացած մարդկանց 79%-ը հավատում Աստծուն։ Ու հետաքրքիրն ինչ է, այստեղ հստակ երևում Աստծո ձեռագիրը, որ Աստծուն Տեր Հիսուսին, Հոր Որդուն եւ Սուրբ Հոգուն հավատացողները, այսինքն քրիստոնեական հավատքը օրնված են, ինչպես նաև հրեաները, որտեղ ուշադիր եթե նայում ենք արդյունքներին, տեսնում ենք ամենաշատ կրթված մարդիկ աշխարհում, ուրեմն դրանք հրեաներն են։ Նրանց միջին հաշվով կրթության տարիները 13.4 տարի է։ Երկրորդ տեղում քրիստոնյաներն են, որոնց կրթության միջին հաշվարկը 9.3 տարի է։ Նոր հետո գալիս են աթեիստներն ու ագոնիստները, որոնց կրթության միջին տարին 8.8 տարի է։ Այսինքն ավելի քիչ են կրթված, քան քրիստոնյաները կամ հրեաները։ Իսկ ամենաքիչ կրթություն ստացած մարդիկ 5 տարի, 5.6 տարի, դրանք մուսուլմաններն ու հինդուներն են։ Okay։ Հիմա ուրիշ բան նայենք։ Հրեաների 60%-ը բարձր կրթություն ունեն, 60%-ը, էլի բարձր ցուցանիշը հրեաների մոտ։ Քրիստոնյաները, ուրեմն քանի որ քրիստոնյաները շատ են, ամենամեծ գրուպն են քրիստոնյաները, 2 միլիարդ
եւ 100 միլիոն, նրանց մոտ դա կազմում է բարձրագույն կրթություն ունեցողները 10%, սակայն նրանք համարվում են աշխարհի ամենամեծ թվով բարձրագույն կրթություն ունեցող ուրեմն խումբը 225 միլիոն մարդ, որոնք քրիստոնյա են, ունեն բարձրագույն կրթություն, ասենք դոկտորի զվանի եւ այլն։ Իսկ օրինակ ամենակիչը, որ իսկ աթեիստների եւ ագոնիստների մոտ բարձրագույն կրթություն ունեցողները ընդամենը 16%-ն են, ընդամենը 16%-ն են։ Հիմա ամենաչկրթված հասարակությունները, ամենաչկրթված, որ ընդհանրապես կրթություն չեն ստանում, դրանք ուրեմն մուսուլմանների մեջ են 31% եւ հինդուների մեջ են ներողություն, մուսուլմանների մեջ են 36% եւ հինդուների մեջ 41%, ամենաչկրթված, որ ընդհանրապես կրթություն չեն ստանում, այս հասարակություններն են։ Ասենք, ուղղակի որ նայում ես թվերին, քեզ համար շատ բան արդեն պարզ է դառնում, մարդկային մտքի խավարի, մարդկային մտքի լույսի վերաբերյալ։ Եվ հետաքրքիր է, որ միայն քրիստոնեական ուրեմն խմբի մեջ է, որ կանայք հավասարազոր ներկայացված են տղամարդկանց հետ, որ քրիստոնեական խմբի մեջ են, որ կանայք նույնպես ուրեմն մեծ թվով կրթված են եւ ունեն բարձրագույն կրթություն։ Մյուս բոլոր խմբերի մեջ այնտեղ կա ուրեմն այդ սեռական այդ բանը տարբերությունը։ Միայն քրիստոնեական խմբի մեջ է, որ այդ բալանսը պահված է։ Եվ որ նայում ես այս լիստին, տեսնում ես, որ ամենակրթվածները հրեաներն են, քրիստոնյաներն են, հետո գալիս են աթեիստները, հետո լիստի վերջում գալիս են նոր մուսուլմանները, հինդուները եւ այլն։ Այստեղ երևում է թե ովքեր են օրնված մարդիկ այստեղ հստակ երևում են։ Բայց ավելի ես ձեզ զարմացնեմ ու հակառակեմ այդ աթեիստ ուրեմն աստրոֆիզիկի արած հայտարարություններին։ Պարզվում է շատ հետաքրքիր փաստ, որ Նոբելյան մրցանակի արժանացած գիտնականների 1901 թվականից մինչև 2000 թվականը հաշվարկով Նոբելյան մրցանակ ստացած բոլոր գիտնականների 65.4%-ը քրիստոնյաներ են։ Պատկերացնում եք։ Ամբողջ ժամանակներում մինչև 2000 թվականները, դրանց հետո չի արվել այդ ուսումնասիրությունը, համոզված եմ, որ էլի կզարմացնեմ այս թվերը։ 65.5%-ը, ովքեր ստացել են գիտության մեջ Նոբելյան մրցանակ, քրիստոնյաներ են եղել։ Տեսնում եք, ինչպիսի մտքի օրհնություն է դա քրիստոնյաների վրա, որ իրանք կարողանում են այդպիսի հայտնագործություններ անել գիտության մեջ, որի համար արժանանում են Նոբելյան մրցանակի։ 20%-ը նրանցից հրեաներ են։ Եվ միայն 10.5%-ն են, որ աթեիստ կամ ագոնիստ են։ Այսինքն այդ աստրոֆիզիկի ասած այդ հայտարարությունը, որ ինչքան կրթվում ես, այնքան ավելի շատ ես հեռանում Աստծուց, սուտ է։ Մենք պարզեցինք, որ կրթված մարդկանց 79%-ը հավատում է Աստծուն եւ Նոբելյան մրցանակի 85.5%-ը, ովքեր որ ստացել են, եղել են հրեաներ ու քրիստոնյաներ, եւ միայն 10%-ն են, որ եղել են աթեիստներ։ Այսպիսի հետաքրքիր բաներ։ Իդեպ ասեմ, որ 60%-ը լաուրեատների, ում թեկնածությունը որ դրվել է Նոբելյան մրցանակ ստանալու, 60%-ը ֆիզիկայի մեջ, հենց մենակ ֆիզիկայի մեջ եղել են քրիստոնյաներ, լաուրեատները, ում թեկնածությունը որ դրվել է։ Հիմա այստեղ հստակ երևում է, թե մարդիկ ինչքան օրհնված են, եւ պատահական չի, որ առակած 2-1-ի մեջ մենք կարդում ենք։ Մի րոպե գտնեմ։ 2-6-ի մեջ առակած ասում է, որովհետև Տերն է տալիս իմաստությունը, նրա բերանից են գիտությունը եւ խոհեմությունը, որը կարելի է թարգմանել ուրեմն հասկացողություն։ Այսինքն բաներ կան գիտության վերաբերյալ մեկը թեկուզ մեկը, որ բացված են հենց քրիստոնյաների համար։ Եվ գիտական հայտնագործությունները, որ արվում են ու Նոբելյան մրցանակները ստացվում, հենց այս խոսքի ապացույցն է, որ Տիրոջից է գալիս այդ գիտությունը, այդ հասկացողությունը եւ իմաստությունը։ Իմիջիալոց մի հետաքրքիր փաստել գտա, սա էլ եմ ուզում կիսվեմ։ Սովետական միության խորհրդային տարիների ուրեմն հետազոտություն է արվել, արդյոք ինչպես են ուրեմն
քրիստոնեությունը եւ ուրեմն կրթությունը իրար հետ քայլել ու պարզվում է բոլոր երկրներում դա ճիշտ է քրիստոնյաները միշտ կրթվել են կրթված մարդիկ քրիստոնյա են եղել մեծամասնությունում դա ունի այսինքն դրական համագործակցություն միայն սովետական նախկին սովետական երկրներում է որ ուրեմն դա այդպես չէ որ կրթված մարդկանց մեջ շատ են եղել ուրեմն աթեիստները այսինքն դա քաղաքական այսպես ասած գործոն է եղել դրանով է պայմանավորված բայց այստեղ էլ հետաքրքիր ես վերլուծություն եմ անում հայտնություն եղավ ինձ մոտ որ ասվեց որ տեսնում եք որ կրթությունը չի որ հասարակությունը իրար հետ է պահում կրթությունը չի որ հասարակությունը բալանսավորված է պահում հարմոնիայի մեջ է պահում այլ հավատքը եւ այն տերությունները որտեղ քրիստոնեությունն ու կրթությունը ձեռքի տված են եղել այդ հասարակությունը միջև հիմա այլ զարգանում են ինչպես Եվրոպան, ինչպես Ամերիկան եւ այլն իսկ ԽՍՀՄ երկրները տապալվեցին ԽՍՀՄ-ի ու խորհրդային միությունը տապալվեց, այդ անջատվեցին բոլոր երկրները, որովհետև ունեին կրթություն, բայց չունեին հավատ։ Եվ հավատքն էր, որ կապում էր բոլորին, հավատքն էր, որ բոլորին միավորում էր։ Այստեղ հանկարծ չասեք թե, բայց այնտեղ պետությունները տարբեր էին դրա համար։ Ամերիկան ամբողջ պետությունների ամեն ժողովրդի ու ռասաների խառնորդ է, բայց կարողանում է պահպանվել իր հավատքի շնորհիվ։ Եվ երբ որ հիմա գործ են արվում ու այդ հավատքը քանդվի, երբ որ հավատքը քանդվի, կտեսնեք, որ Ամերիկան էլ կքանդվի։ Իհարկե չեմ ուզում որ դա լինի, բայց հավատքն է, որ մարդկանց պահում է միասնական հարմոնիայի մեջ եւ բալանս վիճակում։ Այսել ուղակի sense իմիջիալոց ասեցի ասեմ։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում, այստեղ մենք շատ հետաքրքիր վերլուծություն արեցինք, հա, իրանց մասին, թե մենք տեսանք թվերով, որ քանի որ ինքը շատ էր սիրում թվեր, տոկոսային այդպիսի հարաբերություններ էր բերում բաներ անում, ես ուղղակի ձեզ ցույց տվեցի, որ թվերը հակառակն են ապացուցում եւ ապացուցում են Աստծո գոյությունը։ Տեսնեմ այստեղ ոչ ոք չեմ մոռացել, չէ։ Հիմա ինչին է հավատում գիտությունը։ Գիտությունը հավատում է փաստերին, փաստերով է առաջնորդվում։ Իսկ հետաքրքիր է, որ գիտության հիմքը դրվել են այն մարդիկ, ովքեր որ եղել են փիլիսոփաներ, ովքեր որ միտք են փնտրել, իմաստ են փնտրել ամեն ինչի մեջ, եւ դա բերել է նրան, որ սկսել են ուրեմն ձևավորվել փիլիսոփայությունը, ձևավորվել է դրանց հետո գիտությունները, եկել են արդեն քիմիան, ֆիզիկան եւ այլն։ Եվ չես կարող դու գիտությունը դնես ու միայն չափես ֆիզիկայով կամ քիմիայով, միայն տեսանելի շոշափելի մատերիալի մասին կամ էներգիայի կամ բնական օրենքների մասին։ Դրա մեջ նաև պետք է ներառես տարբեր գիտություններ, ինչպիսին ռացիոնալ մտածելակերպ, ինչպես փիլիսոփայությունն է, աստվածապաշտությունն է եւ այլն, որովհետեւ դա ինքներեն նույնպես գիտություն է։ Եվ գիտությունը իմաստ ապացուցող, այլ ոչ թե մատերիալի հետ գործ ունեցող, այլ մտքի հետ գործ ունեցող։ Եվ այն մարդիկ, ովքեր որ պնդում են, որ գիտությունը պիտի ապացուցի հոգևորը, ես ձեզ ասեմ հակառակն է։ Հոգևորը ինքն իրեն արդեն ապացուցում է, իսկ գիտությունը գալիս է այն լրացնելու, քանի որ գիտությունը հենց սկսվել է հոգևոր արժեքների փնտրտուքից, իմաստ փնտրտուքից, այսինքն հոգևորից, ինքը ծնվել է գիտությունը։ Ես այստեղ գրել եմ օրինակներ, օրինակ չես կարող սահմանափակվել միայն մատերիալիստի մասին, միայն ֆակտերի մասին մտածելով, որովհետև շատ բաներ կա, որ մենք չենք տեսնում, մենք շատ սահմանափակ ենք մտածելակերպի մեջ, բայց դա չի նշանակում, որ եթե դու չես տեսնում, ձեռք չես տալիս, ուրեմն դա գոյություն չունի։ Այդպիսի հասկացողությունը սխալ է, որովհետև օրինակի համար դուք չեք տեսնում ատոմը, չէ, դուք ատոմը չեք տեսնում, անզեն աշկով չեք տեսնում, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ որ կա գոյություն ունի ատոմներից եւ մոլեկուլներից բաղկացած, չէ, սակայն դուք այն չեք տեսնում։ Հիմա կասեք երևի թե, բայց չէ որ մանրադիտակի դակ դու կարող ես դա տեսնել։ Նույնը նաև հոգևոր աշխարհում է։ Հոգևոր աչքերով շատ բան դուք կարող եք տեսնել, ինչպես օրինակ մանրադիտակի տակ գիտության մեջ շատ բան կարող եք տեսնել, անզեն աչքով չեք տեսնի։ Նույն արգումենտը, ուրեմն նույն փաստը ես կարող եմ նաև հոգևոր աշխարհում ասել։ Օրինակի համար 4-րդ Թագավորաց 6:12-ի մեջ ասում է մի րոպե։ Դա մի քիչ երկար պիտի կարդամ, 12-ից սկսած մինչև 17-ը։ Եվ նրա ծառաներից մեկն ասաց. ոչ ոք Տեր իմ թագավոր Իսրայելում գտնվող Եղիա մարգարեն է Իսրայելի թագավորին հայտնում ամեն բան, ինչ դու խոսում ես քո ննջարանում, այսինքն դու խոսում ես անձնական, նա սաղ իմանում է։ Եվ նա ասաց. գնացեք ու տեսեք, թե նա որտեղ է, ես այդ մարդուն ուղարկեմ ու բռնել տամ։ Եվ նրանք հայտնեցին ու ասացին. Դաթայիմում է։ Ձիեր, կառքեր եւ մեծ զորք ուղարկեք այնտեղ, որոնք գիշերը եկան եւ պաշարեցին քաղաքը։
Աստծո մարդու ծառան, այսինքն Մարգարեի ծառան, առավոտ կանուխ վեր կացավ եւ դուրս ելավ։ Ահա զորքը, ինչպես նաեւ ձիերն ու կառքերը շրջապատել էին քաղաքը, եւ ծառան ասաց նրան. «Վայ, Տեր իմ, ինչ անենք»։ Այստեղ ուշադիր։ Նա էլ ասաց. «Մի վախեցիր, որովհետև մեզ հետ եղողները ավելի շատ են, քան նրանց հետ եղողները»։ Եվ Եղիսեն աղոտ կարեց եւ ասեց. «Ով Տեր, բացիր սրա աչքերը, որ տեսնի»։ Եվ Տերը բացեց ծառայի աչքերը եւ նա տեսավ Եղիսեի շուրջը սարը լիքն էր հրեղեն ձիերով ու կառքերով։ Տեսնում եք, նույն մանրադիտակի պատմությունն է։ Անզեն աչքով չէր տեսնում, Եղիսեն տեսնում էր, իսկ նրա ծառան չէր տեսնում, բայց երբ որ Աստված բացեց նրա հոգևոր աչքերը, նա տեսավ այն հրեղեն ձիերն ու կառքերը, որ եկել են երկնքից Եղիսեի համար նրան պաշտպանելու։ Հիմա դուք ատոմը չեք տեսնում, մանրադիտակով եք տեսնում։ Նույն ձևով հոգևոր բաները շատերը չեք տեսնում, սակայն մանրադիտակով դուք կարող եք, ամեն Աստծո մանրադիտակով, այսինքն հոգևոր աչքերով, դուք այն կարող եք տեսնել։ Երկրորդ օրինակ էլ կարող եմ օրինակ բերել։ Դուք չեք տեսնում տիեզերքը։ Այսինքն ամբողջությամբ դուք չեք կարող տեսնել տիեզերքը։ Չեք կարող բավական մենք այնքան սահմանափակ ենք, որ սկի մեր գալակտիկան մենք չենք ուսումնասիրել։ Ուր մնաց ամբողջ տիեզերքը։ Այսինքն մենք այն տեսնել չենք կարող։ Ճիշտ է, գիտականորեն մենք կարող ենք տարբեր գործողություններ անել, գնալ թռնել տիեզերք, գալակտիկայում չափումներ անել, ֆիզիկայի օրենքներով ինչ-որ բաներ տեսնել, ինչ-որ բաներ հասկանալ։ Բայց չէ որ դա կարող է նաև վերածվել հոգևոր աշխարհում նույն բանը կարող եք անել։ Տեղափոխումը դուք ստե սպուտնիկներով եք, կամ օդանավերով, հա, բարձանում եք տիեզերք եւ այլն։ Նույն բանը հոգևոր աշխարհում կարող եք անել։ Հոգևոր գրքերը պատմում են, որ կարող ես նաև դու ֆիզիկապես հոգևոր ձևով, հոգով գնաս երկինքներ։ Եվ սա նույնպես սպուտնիկներն են հոգևոր, որոնք նույնպես դու չես կարող գնալ երկինք առանց շաթլ նստելու, տիեզերանավ նստելու, այնպես հոգևոր աշխարհ դու չես կարող գնալ առանց հոգով ճանապարհելու։ Ուրեմն դրա օրինակներ 4 թագավորած 2:11-ի մեջ։ Ինչ է ասում։ Միշտ նրանք գնում էին եւ գնալով խոսում, ահա հրեղեն մի կառք եւ հրեղեն ձիերով բաժանեցին նրանց երկուսին եւ Եղիան մրիկով վեր ելավ երկինք։ Այսինքն ֆիզիկապես, բայց հոգևոր ձևով վեր արվեց երկինք։ Եվ հայտնության 11:12-ի մեջ կարդում ենք մի րոպե։ Եվ երկինքից ուժեղ ձայն լսվեց եւ նրանց ասաց. այստեղ բարձրացեք, եւ ամպով երկինք բարձրացան, եւ նրանց թշնամիները նայում էին նրանց։ Այսինքն կարելի է գնալ երկինք հոգով։ Հոգևոր աշխարհում նույնպես կարելի է գնալ երկինք, այնպես ինչպես տիեզերանավերով։ Այսինքն տեսնում եք, հոգևոր ինքը իրանապացուցումը հենց մեկը կայացած արդեն հայտնագործությունների հաշվին։ Հիմա շատ ավելի հետաքրքիր փաստեր եմ ձեզ տալու։ Այն որ ասում ենք Աստծո մատնահետքերը երկնքում եւ այլն։ Ամենուրեք եւ այլն։ Իսկապես հրաշքները շատ կան մեր շրջապատում, որտեղ երևում է Աստծո գերբնական ներկայությունը։ Ուրեմն նախ առաջին ամենագերագույն փաստը, որ այս ամբողջը, որ մենք պատահական չենք առաջացել, որ մենք պատահականության արդյունք չենք, այլ Աստված է մեզ ստեղծել եւ դրել կոնկրետ տեղ, որպեսզի մենք կարողանանք ապրենք, զարգանանք ու բազմանանք, ապացուցում է հենց մեր արեգակնային համակարգը։ Եթե մեր արեգակնային համակարգի դիրքը մի քիչ տարբեր լիներ, այնտեղ կյանք չէր լինի։ Օրինակի համար, եթե 5% արևին, 5% ընդամենը արևին մոտիկ լիներ, ապա ամբողջ ջուրը կվերածվեր գազի եւ կթունավորեր ու կսպաներ ամեն կենդանի բան, որ գոյություն ունի։ Եթե 20% հեռու լիներ արևից, ընդամենը 20% հեռու լիներ արևից, ապա ամբողջ ջուրը կսառեր եւ կառաջացներ կարբոն, ուրեմն դիօքսիդի ամպեր, որոնք կփակեին ամբողջ մթնոլորտը եւ արևի ճառագայթ չեր ընկնի, ուրեմն մեր երկրի վրա։ Այդպիսի մոլորակներ կան ի դեպ ասեմ, դա օրինակներով են սա, նույն գիտնությունն է ապացուցել, որ սա այդպես է։ Եվ մեր դիրքը, ուրեմն երկնքի մեջ պատահական չէ։ Ավելին ասեմ, մեր երկրագունդը պտտվում է ճիշտ տեմպով, այն տեմպով, որպեսզի մենք ունենանք հավասար ցերեկ եւ հավասար գիշեր։ Այնքան ցերեկ, որ ռադիացիայի չենթարկվենք, եւ այնքան գիշեր, որպեսզի ցուրտ չլինի եւ ուրեմն արևի շող ընկնի ճիշտ քանակությամբ, որպեսզի կատարվի ֆոտոսինթեզավորումը, որով ասենք, ուրեմն բնության մեջ տարբեր ուրեմն վերարտադրություններ են լինում։
Օրինակ ուրիշ փաստ ասեմ, մեր դիրքի վերաբերյալ, պատահական չի Յուպիտերի մեր շրջապատում լինելը ու հենց այն տարածության վրա լինելը, ինչպիսին, որ ինքը հենց այս պահին գտնվում է։ Ամբողջ գիտությունը ապացուցել է, որ Յուպիտերը հանդիսանում է վաքյում եւ իր ձգողականությունը այնքան ուժեղ է, որ իր վրա քաշում է ամբողջ տիեզերքի այդ շրջապատում գտնվող աղբը, երկնային աղբը, կլինեն քարեր, կլինեն, չգիտեմ, տարբեր տեսակի աղբ, ինքը քաշում է իր վրա, այսինքն ստեղծում է վաքյուում, որպեսզի մեր վրա այդ երկնակարերը չընկնեն, որտեղ այնպիսի երկնակարերն իր վրա քաշում եւ երբ որ նայեք Յուպիտերի նկարը, փոսեր կտեսնեք, եւ այդ փոսերը պատկերացնեք, եթե ընկնեն երկրի վրա, կյանքը որպես այդպեսին երկրի վրա այլևս գոյություն չեր ունենա։ Ուստի այս մեր դիրքը, որ մենք գտնվում ենք, պատահական չի։ Պատահական չի մեր լուսնի օրբիտան մեր շրջապատում։ Լուսնի մագնիսական դաշտը կառավարում է մեր օվկիանոսների ալիքները, որոնք կառավարում են մեր երկրագնդի ու բանը առանցքը նույն այդ թեքության վրա, որպեսզի այն գտնվի, որովհետև այդ թեքությունն է, որ մեզ ապահովում է այն 4 եղանակները, որ մենք ունենք, որ անհրաժեշտ է կյանքի համար։ Հասկանում եք, թե ինչի է դա շահկապված, եւ երկրի մագնիսական դաշտը նույնպես պատահական չէ, որպեսզի լինի այն չափով, ինչ չափով որ կա, որպեսզի ոչինչ չթռնի երկրից վրա, այլ հակառակը մնա երկրի վրա եւ կյանքը շարունակի։ Սա Աստծո փառահեղ ծրագիրն է, երբ որ նայում եք այս ամեն ինչին, հասկանում եք, թե ինչքան անսահմանափակ է Աստված, ուզում ես իմանաս, ինչքան անսահմանափակ է Աստված, մի կողմ դիր քո սահմանափակ մտածելակերպը, տարբեր տեսակ գիտություններ, տարբեր տեսակ նյութականը եւ կենտրոնացի Աստծո մեծության վրա, օրինակ կենտրոնացի մեր գալակտիկայի վրա, մեր գալակտիկայում մի աստղից, միջին տարբերությունը աստղների մեջ, այնքան է, ինչպես բացատրեմ, օրինակ եթե դու 5 մղոն արագությամբ որ գնաս վարկյանում, որը 8 կիլոմետր է, մի վարկյանում, եթե դու 8 կիլոմետր գնաս մի վարկյանում, այդ արագությամբ, եթե դու գնաս, շարունակվես, մեր երկրից դեպի արև ու արևից նույն հեռավորության վրա գտնվող մեկ այլ աստղի հասնելու համար, քեզ պետք է լինելու 201,450 տարի, այսինքն 20 դար, 20 դար, օրինակ, եթե դու Հիսուսի ժամանակներից նստեիր մի հատ տիեզերանավ, որը 8 կիլոմետր արագությամբ մեկ վարկյանում սլանում է, մյուս աստղին դու կհասնեիր 20-րդ դարում, իսկ մի դար առաջ, համարյա, մի դար առաջ, այդքան աստղերի մեջ ունեցած ուրեմն հեռավորությունն է, որպեսզի ավելի լավ պատկերացնես դա ինչ է նշանակում, մենակ մեր գալակտիկայում այնքան աստղ կա, ինչքան բոլոր երկրագնդի վրա գոյություն ունեցող օվկիանոսների ավազների հատիկները միասին վերցրած։ Մենակ մեր գալակտիկայում։ Եվ գիտեք, քանի գալակտիկաներ կա տիեզերքում։ Միլիարդներ, այնքան, որ հաշվել հնարավոր չի, այդքան անսահմանափակ է Աստված։ Ու դուք պատկերացնում եք մարդը, որ այդքան սահմանափակ է, որ ստեղից միջև մի քանի կիլոմետր հեռավորություն չի կարա տեսնի, ուզում է դատի Աստծո մեծությունը իր գիտությունով։ Ոսկի իր գալակտիկան մի ծերից մյուսը դեռ չի թռել, ուզում է դատի տիեզերքի արարչին իր գիտությունով։ Եվ դնի նրան հարցականի տակ։ Այդքան ծիծաղելի է այդ փաստը։ Իդեպ սրա վրա էլ ես մի հատ խոսք ունեի, Եսայի 40-ը 25-ից, ասեմ, 20-ից 26-ի մեջ ասում եմ, ուրեմն Աստված ասում, ուրեմն ում եք ինձ նմանեցնում, որ ես նման լինեմ նրան, ասում է Սուրբը, վեր բարձրացեք ձեր աչքերը և նայեք, ով է ստեղծել սրանք, այսինքն երկինքները, նա է սրանց զորքերը թվով դուրս հանողը, այսինքն աստղերին, սրանց բոլորին իրենց անունով է կոչում, նա իր զորության մեծությամբ և իր կարողությամբ սրանցից ոչ մեկին չի կորչի։ Այսինքն ասում է բոլոր աստղերը ինքը գիտի, այն որ մենք իսկի մեր գալակտիկայի աստղերը լրիվ չգիտենք։ Ինքը բոլոր գալակտիկաների բոլոր աստղերը անունով գիտի և նրանցից ոչ մեկ չի կորչի, ասում է։ Բոլորը իր տեսադաշտում են։ Ում եք ուզում դուք համեմատեք ինձ, ասում է։ Ում եք ուզում դուք ինձ սահմանափակեք եւ որտեղ Աստծո մատնահետքը
մեր արեգակնային համակարգում է, մեր գալակտիկայում է, մեր տիեզերքում է, որ մենք նույնիսկ չենք կարող պատկերացնել դրա մեծությունը մեր սահմանափակ մտածելակերպով։ Հա, մի հատ եմ օրինակ բերե, էլի պիտի զարմացնեմ ձեզ, շատ հետաքրքիր ձևով ես ձեզ զարմացնում եմ, չէ՞։ Մեր իմունային համակարգը, շատերը շատ քիչ բան գիտեք, չէ՞, իմունային համակարգը ինչպես է աշխատում, բայց պատկերացեք Աստծո մատնահետքը այդտեղ էլ կա։ Որ դուք տեսնեք իմունային համակարգի աշխատանքը, ինքան կզարմանաք, թե ինչքան փառահեղ է Աստված, թե ինչպիսի մեծ ծրագիր նա ունի։ Ուրեմն, մեր ամբողջ իմունային համակարգը աշխատում է որպես զորք, բանակ։ Նույնիսկ մեր ստեղծած բանակների մեջ, մանավանդ մեր բանակի մեջ, այտենց դիսցիպլինա, այտենց կազմակերպվածություն չկա, ոնց որ կա մեր իմունային համակարգում։ Ուրեմն ես փորձել եմ հասկանամ այս process-ը եւ անուններ տամ։ Կան երկու բան, որ դրանց պաշտոնները չեն որոշել, դուք երևի ինձ կօգնեք, որ պաշտոնները լինի։ Ուրեմն հրաշք մեր իմունային համակարգը։ Ֆագոցիտները, մեր իմունային համակարգում կան ֆագոցիտներ, դրանք այդպիսի բջիջներ են, որոնք մեր օրգանիզմում աղբը հավաքում եւ ուտում են։ Ինչքան զիբիլ կա քո օրգանիզմում, իրանք գնում են, գտնում են, ուտում են, այտենց քո օրգանիզմը քեզ աղբից մաքրում է։ Պատկերացնում եք, այտենց բան մարդը երբեք չի ստեղծել եւ նույնիսկ չի ֆայմել, նույնիսկ մոտ գոնե մի բան ստեղծի իմունային համակարգին։ Չկա տենց բան, մարդու միտքը ինքան սահմանափակ է, նույնիսկ այս բոլոր գիտական հայտնագործություններով, Նոբելյան մրցանակներով եւ այլնով, չկա տենց մոտ բան, որ ստեղծված լինի ուղեղի համար մոտ կամ իմունային համակարգին մոտ։ Ուրեմն ֆագոցիտները մեր օրգանիզմում աղբը գտնում են ու ուտում են, որպեսզի իրանք քեզ չախուտոտեն։ MHC բջիջները, ես իրանց անվանել եմ, ուրեմն այս ֆագոցիտներին ես ասում եմ դրանք մեր բաներն են, մահապարտները։ Իրանք գնում են ուտում են ու դուրս են գալիս, այսինքն մահապարտ են, էլի, մեր զորքի մահապարտներն են, այսպես ասած, մոտավորապես որ հասկանաք։ Ուրեմն MHC-երը մեր ռազվետկան է։ Այս բջիջները ինչ են անում։ Գնում են, գտնում են բոլոր բակտերիաներն ու վիրուսները ու գալիս են խաբար են տալիս սիստեմին։ Ռազվետկեն է։ Պատկերացնում եք իմունային համակարգի մեջ ինչպիսի կազմակերպվածություն կա։ Հետո կան այսպես կոչված օգնող T բջիջներ, T cells helpers, որոնք գեներալներն են։ Okay, գեներալիտական այդ շտաբն է։ Միանգամից բնորոշում է, ինչ տեսակի վիրուս է, ինչ տեսակի բակտերիա է, ինչ է, եւ հրահանգ է ուղարկում, որպեսզի որ սելերը գնան, դրա դեմ կռվեն։ Պատկերացնում եք, սա գեներալների այդ գենշտաբն է, էլի, այսպես ասած։ Լիմֆոկինները, եթե ճիշտ կարծեմ, լիմֆոկինները, հա, սրանք կապավորներն են։ Մեր բանակի կապավորներն են։ Առանց այս բջիջների կոմունիկացիա չի լինի իմունային համակարգում։ Իրանք իրար հետ կոմունիկացիա լինում են այս բջիջների միջոցով։ Այսինքն գենշտաբը հրահանգ է տալիս, որ բջիջը գնա որտեղ կռվի, մահապարտը գնա, զինվորը գնա եւ այլն, այս բջիջների միջոցով, կապավորների միջոցով։ Պլազմային բջիջները, սրանք արտադրում են, սրանք մեր մամաներն են, որոնք արտադրում են անտիբադիներ, այսինքն հակամարմիններ, հա? Հակամարմինները մեր զինվորներն են, պլազմային բջիջներն էլ մամաներն են, ովքեր արտադրում են այդ հակամարմինները։ Եվ հակամարմինները հենց այդ զինվորներն են, որ պայքարում են ձեր իմունային համակարգում, նորոգում են։ Զինվորներն են, բայց նաև իմունային համակարգում կան հիշողության բջիջներ։ Ես սրանց չկարողացա ուրեմն ինչ որ անուն տամ, որոնք հիշում են այդ բակտերիան ու վիրուսը միջև կյանքիդ վերջը, որ եթե դու նորից ունենաս նմանատիպ բակտերիա եւ վիրուս, քո իմունային համակարգը արդեն գիտի ոնց պատերազմի։ Դու սկի նույնիսկ կարող է չվարակվես այդ դրանով, ինքը հիշում է իր մեջ, ոնց է պայքարել դրա դեմ։ Այդ հիշողության բջիջներն են, որոնք հիշում են այդ ամեն ինֆորմացիան։ Ես սրանց չգիտեմ բանական ինչ պաշտոն կարելի է տալ, դուք ինձի օգնեք, գրեք տարբերակներ։ Եվ այստեղ կան նաև սպանող թի բջիջներ, որոնք էլ գնում եւ սպանում են իրանց մեջ բակտերիա եւ վիրուս հավաքած բջիջներին։ Այսինքն բջիջները հավաքում են իրանց մեջ, մնում են կանգնած, գնում են այս սպանող թի բջիջները եւ վերացնում են այդ բջիջներին եւ մաքրում են ձեր օրգանիզմը։ Մեկ է սրանց պաշտոնը չեմ կարացել որոշեմ։ Սրանց ինչ պաշտոն կարելի է տալ, որտեղ մահապարտները մեր ֆագոցիտներն էին, որոնք իրանք էին զոհվում էլի այդ բաները ուտելով։ Բայց այս սպանող թի բջիջները սնայպեր տանկ երևի։ Համենայն դեպս ինչ եմ ուզում ասեմ,
ժողովուրդ ջան, որ ես մեր ամբողջ իմունային համակարգը ինչպիսի կազմակերպված օրգանիզմ է, ինքնուրույն մտածող, ինքնուրույն ձևակերպող կազմակերպ, դու չես լսում, չէ՞ մտածում, այսօր ոնց որ վիրուս եմ ընկել, իմունային համակարգ, գիտես գնա այս ինչ արա, դու չես տալիս այդ հրահանգը, իմունային համակարգը առանձին մտածող սիստեմա, քո մեջ, բանակ, որ քեզ պաշտպանում է, քո օրգանիզմը պաշտպանում է, հարձակվում է, վերցնում է, գերի է վերցնում, սպանում է, կամիկաձեներ ունի, մահապարտներ ունի, ռազմետկա ունի, հիշողության բժիշկներ ունի, գենշտաբ ունի, որպեսզի դու չհիվանդանաս ու քեզ ոչինչ չլինի, ու բակտերիաները ու վիրուսները, որ քո մեջ տրիլիոններով լցվում են ամեն օր, դրանց դեմ պայքար է տանում քո իմունային համակարգը։ Հիմա դուք ինձ ասեք, արդյոք չի երևում այստեղ Աստծո մատնահետքը, որ այս գեղեցիկ սիստեմը ստեղծել է, որպեսզի ձեր օրգանիզմը պաշտպանված լինի, որպեսզի դուք ապրեք։ Ախրանիկներն են, հա, ախրանիկներն են։ Ուզեմ ասեմ ժողովուրդ ջան, Աստծո մատնահետքը ամենուրեք է։ Էլ չխոսամ երեխայի ծնունդը 9 ամիս ինչպես է զարգանում, ինչպես են երկու բջիջի միավորվում եւ կենթանություն առնում, տարբեր տեսակի մարդիկ են ստեղծվում, որոնց ունեն յուրահատուկ, որ նմանը չկա աչքեր եւ մատնահետքեր։ Բոլորիդ աչքերը եւ մատնահետքերը տարբեր են, ասեմ իմանաք։ Չեն կրկնվում, չկա, չի կրկնվել։ Աշխարհի ստեղծման սկզբից մինչև վերջ դուք յուրահատուկ մատնահետք եւ աչքեր ունեք։ Պատկերացնում եք, ինչպիսի սիստեմ, նույն բջիջներն են, հանդիպում են, բայց լրիվ տարբեր մարդիկ են ստեղծվում։ Ինչ գեղեցիկ process է այդ 9 ամիսը, երբ որ սաղմը մեծանում դառնում է երեխա։ Արդյոք հրաշք չի դա։ Կամ կենթանական աշխարհում նույն process-ը, կամ բույսերի վերարտադրությունը, սերմը ինչպես է գնում, աճում եւ այլն, հրաշք։ Եվ այդ ամենը ինքն իրանով չի կարա ստեղծված լինի։ Տիեզերքը ինքը իրանով չի կարա։ Այս ամենի ետևում երևում է գերբնական միտք, գերբնական իմաստություն, գերբնական գիտություն, որ այս ամենը ճշգրիտ հաշվարկով հաշվարկած ստեղծել է։ Եվ Աստծո մատնահետքը ամենուրեք է մեր շրջապատում։ Տեսնեմ բոլորը կարդացի, այստեղ ոնց որ մի բան չեմ կարդացել։ Հա, այս վերջում էլ այս խոսքն եմ դրել, որ ձեզ համար կարդամ, որ ասում է. արժանի էստեր հայտնության մեջ, հիմա ասեմ, 4-րդ խոսքի 11 համարը։ Արժանի էստեր մեր Աստված, մեր որ ընդունես փառքը, պատիվը եւ զորությունը, որովհետեւ դու ամեն բան ստեղծեցիր եւ քո կամքով եղան եւ ստեղծվեցին։ Աստվածաշունչը մի գիտություն է, որ այսօր ամբողջ գիտությունը ինչքան էլ զարգանա, գալիս ընդամենը ապացուցելու։ Դրա վառ օրինակներից մեկը քվանտում ֆիզիկսն է, քվանտային ֆիզիկան, որը վերջին հայտնագործություններով ապացուցել է, որ ամեն ինչ իր մեջ էներգիա ունի եւ էներգիան երբեք չի մեռնում, որ էներգիան մի նյութական, ֆիզիկական վիճակից անցնում է մեկ այլ վիճակի։ Եվ դա գալիս է ապացուցելու հավիտենական կյանքի խորհուրդը, որի մասին խոսվում է Աստվածաշնչում։ Քո ֆիզիկական կյանք ավարտվելով, քո հոգին չի մեռնում, որտեղ այդ էներգիան, որ ենք էներգիա են կոչում, դա հոգին է, ապրում է հավիտյան։ Ու հարց առաջանում, իսկ որտեղ է ապրելու քո հոգին։ Քո ֆիզիկական ֆորմից, երևույթից, երբ որ վերածվի մեկ այլ ֆորմի, այսինքն հոգու, որտեղ ես դու հանգրվանելու այդ երկինքներում, որ նույնիսկ մարդու միտքը չի կարող ուսումնասիրել, թե որտեղ է այդ երկինքները, այդ դրախտները, որտեղ են դրանք, ինչպիսին են դրանք, այնտեղ, թե ամեն դեպքում դժոխքում։ Սրա մասին է, որ մենք պիտի մտածենք։ Եվ աթեիստները շատ բան կարող են ասել, թվերի հետ շատ կարան խաղան, բայց մարդիկ ինչքան մենք հասկացանք, որ կրթված մարդկանց 79%-ը քրիստոնյա է, 79%-ը հավատում է Աստծուն։ Եվ մենք տեսանք, որ ամենակրթված մարդիկ հրեաներն ու քրիստոնյաներն են, ու ամենաերկար կրթված մարդիկ, որոնք միշտ փնտրում են իմաստ եւ գալիս են այն եզրակացության, որ այդ իմաստը Աստծո մեջ է։ Նոբելյան մրցանակների մեծամասնությունը հավատում է Աստծուն, մեծամասնությունը քրիստոնյա են եւ հրեա, 85%-ը Նոբելյան մրցանակների արժանացած, այստեղ է գալիս Աստծո իմաստության օրհնությունների վառ, փաստացի շոշափելի ապացույցը,
որ դուք տեսնեք։ Շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ։ Իմիջայլոց այս նկարը դուք կարող եք բոլորդ էլ ձեռք բերել, կոչվում է Աստծո մատնահետք, եւ Աստվածաշնչյան խոսքերն են։ Ծննդոց գրքից միջև հայտնությունը, ամեն գրքից մի տող, որոնք քո կյանքի համար շատ կարևոր են եւ իմաստ են տալիս քո կյանքին։ Դու կարող եք այն ձեռք բերել, դնել ռամկայի մեջ եւ ժամերով նայել ոնց որ ես 3 ժամ խոսքերը հատիկ կարդացել ու մտածել եմ նրանց շուրջ։ Դուք էլ կարող եք անել եւ ձեզ շատ հետաքրքիր բաներ այն կսովորեցնի։ Այսքանը Աստված օրհնի բոլորիդ իմաստություն, գիտություն եւ հասկացողություն տա եւ բոլորիդ գիտնականներ դարձնի, որպեսզի դուք գաք ապացուցելու նրա գերբնական զորությունը եւ նրա մատնահետքերը բոլորիս կյանքում եւ մեր շրջապատ գոյություն ունեցող ամեն տեսակ կենթանի եւ ոչ կենթանի, նյութական եւ կենթանական բոլոր արարածների եւ ստեղծագործությունների մեջ։ Այսքանը հաջողություն ձեզ։